Բարև ձեզ, եթերում վերելք հաղորդաշարն է։ Մենք դժբախտաբար ավելի քան 1000 տարի պետություն չենք ունեցել և պետություն չունենալով պետական մակարդակի խնդիրներ չենք դրել մեր առջև։ Հետևաբար նաև չենք ունեցել քաղաքական դպրոցներ, որոնք պիտի զբաղվեին պետական մասշտաբի խնդիրների լուծմամբ։ Հետևաբար այդ ամենը չենք ունեցել նաև լուրջ փիլիսոփայություն, կյանքի մասին, աշխարհի մասին։ Ես խորհրդային փուլը շատ լավ գիտեմ, բայց այնուամենայնիվ էլի ազգային պետության, ազգային խնդիրների շուրջ այդպես խորհրդածելու հնարություն չի եղել։ Այնպես որ եթե ես ասում եմ ավելի քան 1000 տարի, եկեք ընդունենք, որ այդպես է։ Երրորդ հանրապետության տարիներին ևս, քանի որ մենք սկսեցինք քաղաքական մտքի զրոյական մակարդակից, մենք ունեցանք տեղապատույտներ, մենք անկարող էինք հասկանալ երևույթների խորքային պատճառները, տրվում էինք մակերեսային լուծումներին, պայքարներին, այսպես ասած, որը պիտի բերեր մեզ հանգեցներ հենց այս քաոսը։ Ես այս քաոսը չնկարագրեմ։ Քանից ասել եմ, որ այս վերջի փուլը հատկապես պատերազմը և պատերազմին հաջորդած ընտրությունները իրենց արդյունքներով դրանք հանգեցրին հայ քաղաքական մտքի հեղափոխության։ Եվ մարդիկ հայտնվելով աղետի մեջ ու նաև արդեն տեսնելով, ունակ լինելով տեսնել իրականությունը իր ողջ դժգունությամբ ու սահմռկելությամբ, ապա այս ու այնտեղ սկսեցին խորհել, մտածել այն մասին, ինչի մասին մենք 1000 տարի չենք մտածել։ Իհարկե սա ուրախալի է և հույսեր կան, որ եթե կարողանանք այս մտածումները տարբեր հարթակներում համադրենք, ապա մենք կարողանանք գտնենք այս վիճակից դուրս գալու հնարը, ինչպես նաև կարողանանք հստակեցնել, թե որն է մեր տեղը աշխարհում և գնանք դեպի այդ տեղի հաստատումը։ Վերելք հաղորդաշարը իր պարտքն է համարում ձեզ ներկայացնել այս և այն հարթակներում քննարկումների արդյունքում, տարբեր այսպես անհանգիստ մարդկանց խմբերի քննարկումների արդյունքում, այսպես որպես եզրակացություն առաջ եկած մտքերը, որպեսի նպաստենք այդ մտքերի իմի գալուն ու նաև հրախուսենք այդպիսի մտածողական դաշտի, իհայտ գալու նոր մտածողական դաշտ, որի մասին ես և հորդորում էի և դրա անհրաժեշտությունը հնչեցնում էի վերելք հաղորդաշարի հենց առաջին թողարկումների ժամանակ, մոտավորապես 4 տարի առաջ, բայց դժբախտաբար մենք կորցրեցինք իզուր 3-3.5 տարի, հիմա նոր ասացի լուրջ ինչ-որ մտածումներ են լինում։ Ես մի քանի հարցակների այսպես եզրակացությունները ձեզ ներկայացրել եմ, շարունակում եմ հետևել, հատկապես որ ասացի այս քաոսային և վտանգավոր իրավիճակը մարդկանց դրթում է խորհել ասեցի, հիշեցի, որ 2003 թվականին հրատարակած իմ գիրքը հենց քաղաքական մենագրություն, այսպես ասած, հենց այդ վերնագիրն էլ ուներ խորհելու ժամանակ, և ես փորձում էի մարդկանց հրավիրել, համոզել, հորդորել, որ խորհենք, որտեվ կան, ասում էի, խորքային պատճառներ, եկեք դրան շուրջ խորհենք, այլապես մենք աղետի կմատնենք։ Ցավոք սա դա չեղավ, մոտավորապես 20 տարի մենք կորցրեցինք։ Ինչևէ, ես ուրախ եմ, որ հիմա կան այդպես մտածումներ և ես հնարության սահմանում ներկայացնում եմ լսարանին դրանք։ Ներկայացնելուց ես կողմնակալություն չեմ անում, եթե ասենք մի որևէ քաղաքական հոսանքի մտքի արդյունքները ներկայացնում եմ, դա չի նշանակում, թե ես իրենց սատարողն եմ, աջակիցն եմ կամ անդամն եմ, կամ էլ ես նրանց չեմ սիրում, ես այդպիսի տեսակետից չեմ վերաբերվում խնդիրներին, կարող է մի քաղաքական հոսանք լինի, որի ես որոշ առարկություններ ունենամ, բայց ասենք ես տեսնեմ, որ իրենք հետաքրքիր մտքեր են գեներացրել, հետաքրքիր մտքեր են ստեղծել և հարկավոր է դրանք հասցնել քաղաքական դաշտին, ասացի, որպեսի կարողանանք նոր մտածողական դաշտ ստեղծենք։ Այսօր ես ձեզ ներկայացնելու եմ ապագա հայկական նախաձեռնության որոշ փաստաթղթերից, որոնք հրապարակվել են, նրանց մտածումները, նորից եմ ասում,
անկողմնակալ, եթե ես ներկայացնեմ, դա չի նշանակում ես ինձ սիրում եմ, նաև չի նշանակում, թե ես իրենց ատում եմ։ Ես իմ անձնական կարծիքը չեմ ներկայացնում որևէ մի նախաձեռնության մասին, ասացի ես ներկայացնում եմ, թե իրենք ինչ են դնում սեղանին, որովհետև մենք ունենք շատ ու շատ կուսակցություններ ու նախաձեռնություններ, որոնք ոչինչ չեն դնում սեղանին, այսպես լուրջ, որպեսի դրա շուրջ խորհեն կամ ասենք լավ եկեք ձեր բոլորի մտածումները հավաքենք մի տեղ և սինթեզենք, տեսնենք ինչ կստացվի։ Ցավոք սրտի քիչ են, բայց ասացի ի ուրախություն մեզ արդեն երևում են։ Եվ այսպես ապագա հայկական նախաձեռնությունը օրերս բազմամակով դիմել էր Հայաստանի իշխանություններին, Արցախի իշխանություններին, կաթողիկոսներին, Հայաստանում և Սփյուռքում ընտրված և նշանակված բոլոր ղեկավարներին, տագնապ էր հնչեցրել և ես ընթերցեմ մի քանի կետ, ես շատ սեղմ են, այդ փաստաթղթեր ես ամբողջությամբ իհարկե չեմ ներկայացնի, ինչ են գրում իրենք։ Հիշեցնեմ, որ այստեղ ամենահայտնի մարդը Ռուբեն Վարդանյանն է։ Մեր ազգի և հայրենիքի առջև ծառացած են տարաբնույթ մարտահրավերներ։ Արցախը վտանգված է, Թուրքիան և Ադրբեջանը դաշնակցաբար շարունակում են Հայաստանին առավելագույն կորուստներ պարտադրելու իրենց քաղաքականությունը։ Տնտեսական զարգացումը Հայաստանում անբավարար է, ըստ ոլորտերի իրենք ներկայացնում են, և ունակ չէ օգալ մեր ազգային անվտանգության ապահովման կարիքները։ Հայաստանն ու Սփյուռքը չեն կարողացել արդյունավետ գործընկերություն հաստատելու ուղիներ գտնել Հայաստանի անկախության 30 տարիների ընթացքում։ Սփյուռքի ցանցային համակարգերը և կուտակված փորձառությունը հիմնականում կտրված են մնում մեր հայրենիքի հրատապ կարիքներից և շարունակում են։ Այսօր մենք պետք է ոչ ասենք քարացած մտածողությանը, ոչ մեր գոյության իրական սպառնալիքների թերագնահատմանը, ոչ անտարբերությանն ու անգործությանը։ Ներկայիս այս իրողությունների հանդիման մենք խիստ կարիք ունենք այնպիսի առաջնորդության ու առաջնորդների, որոնք կհաղորդակցվեն, բայց նաև կլսեն, կներգրավեն և կմիավորեն ազգը, կհամատեղեն ռեսուրսները և կգործեն միասին, հասկանալով, որ ոչ մի խումբ կամ քաղաքական կուսակցություն միայնակ չպետք է որոշում ներկայացնի։ Սա երևի է վերջի դառը փորձից։ Ապագա հայկականը նախաձեռնությունն ընդունում է պատմական այս պատասխանատվությունը և պատրաստ է իր ներդրումն ունենալ ցանկացած հնարավոր միջոցով։ Բոլի ցանկություն և շարունակում ենք։ Իրենք 15 սկզբունքներ են առաջ քաշում։ Ես ըստ բաժիների շատ սեղ ներկայացնեմ, թե ինչ են ասում, դուք էլ խորհեք։ Ասեմ, որ սա այս հաղորդումները բարդ են լինելու, ամբողջությամբ բռնելու համար կարիք կլինի, ասենք, 1-2-3 անգամ։ Նայեք, եւ այսպես, առաջին կետ, փոփոխությունների անհետաձգելիությունը վերջին հնարավորությունն է։ Ինչ են ասում Սրատակ։ Բավական իրենք ներկայացնում են, այստեղից ես առանձնացրել եմ մի դրվակ, որը ինձ շատ հետաքրքրեց եւ շատ էլ անհանգստացրեք։ Ինչ կար փաստաթղթում։ Հայության մեծ մասը կատարված հարցումների արդյունքներով 80%-ը, ես շատ կուզենայի իմանալ այդ հարցումների այսպես բնօրինակը ձեռքի տակ ունենայի, ես իհարկե չեմ կասկածում, որից եմ կրկնում։ Հայության մեծ մասը կատարված հարցումների արդյունքներով 80%-ը հանգիստ է ընդունում պատերազմում պարտությունը և Արցախի հողերի մեծ մասի կորուստը։ Դա վկայում է միասնության և հավաքական պատասխանատվության զգացման կորստի մասին, շատ տխուր, ես կասեի աղետալի պատկեր։ Երկրորդ, նախկին սոցիալական պայմանագիրը բաժնից ես առանձնացրել եմ հետևյալը։ 1990-ականների սկզբի ղեկավարները անվտանգության, կայունության և սոցիալական կարիքների բավարարման երաշխիքների դիմաց հնարավորություն ստացան մենաշորելու իշխանությունը և իրենց վերահսկողության տակ վերցնելու Հայաստանի նյութական ակտիվներն ու դրամական հոսքերը։ Իրականություն է, անվտանգության երաշխիքն է եղել նաև Հայաստանի Արցախի միջև սոցիալական պայմանագրի հիմքը։ Ինչ վերաբերում է Սփյուռքին, բարեգործական օժանդակության և Հայաստանի ներքին գործերին չմչամտելու դիմաց վերջինը ստացել է հայաստանյան ազգային պատկանելության, ազգրգիստների սրտաբացության և հյուրասիրության զգացումը։ Երրորդ, նոր սոցիալական պայմանագիր իշխանության և հասարակության միջև բաժնում կարդում ենք
2018-ի գարան իրադարձությունից հետո առաջարկվել է սոցիալական նոր պայմանագիր։ Կառավարությունը պարտավորվել է պայքարել կոռուպցիայի դեմ եւ ավելի մեծ հարգանք դրսեւորել քաղաքացիների նկատմամբ։ Եվ նույն ժամանակ իշխող նոր վերնախավը նախորդի նման իրավունքն է համարել երկրի կառավարման մենաշնորհը։ Հին ուժային մեխանիզմը ոչ քանդվեց, ոչ վերափոխվեց։ Երկրին առաջվանման փակ մնաց եւ այդ դեպքում անվտանգության ու կայունության ապահովման մասին խոսել իսկ ավելորդ է։ Անհրաժեշտ է սոցիալական նոր պայմանագիր, որը պետք է հիմնված լինի հետևյալ հարցերի շուրջ բավարար համաձայնության վրա։ Ասում են, պետությունը ինքը սոցիալական պայմանագիր է հասարակության տարբեր շերտերի միջև։ Ինչ են առաջարկում այդ համաձայնագրում, ինչեր լինի հետևյալ համաձայնությունների վրա։ Անվտանգություն, ինքնություն, բարգավաճում, հասարակության առավել ակտիվ հատվածի հավաքական պատասխանատվություն Հայաստանի եւ հայ ժողովրդի ապագայի նկատմամբ եւ մասնակցություն երկրի կառավարման գործին շահանակում ենք, հավասարակշռություն հիերարխիայի եւ ցանցերի միջև, նոր հասարակության կառուցման համար պետք է հիմքը դիսանան հետեւյալ սկզբունքները։ Սա եւս առաջարկում են թափանցիկություն, արժանավորություն, այս բառը ես այստեղ եմ հանդիպել եւ իմ դուրը եկավ, ես երկու բառով էի ասում, արժանավորների իշխանություն, դա ձեր իմացած մերիտոկրատիան է, այս բառը ինքը դուր եկավ, արժանավորություն, դուք եք սովորեք պրոֆեսիոնալիզմ, ձեռնահասություն, միասնական կանոններ բոլորի համար, հաջորդը հետևականություն, ապա որոշումների կայացման եւ փոխգործակցության համար ինստիտուցիոնալ շրջանակի առկայություն, զարգացման արդյունքների կանոնավոր չափման մեխանիզմների ներդրում, ու այստեղ շատ կետեր կան, որ մեր հայ քաղաքական դաշտին երևի հիացմանորություն են, այս հեղինակները նաև համաշխարհային փորձ են ուսումնասիրել բավականին։ Կառուցվող հաստատությունների ապահովում զսպումների եւ հակագիշերների համակարգով, ամբողջական մոտեցում զարգացման հանդեպ, ծավալայնություն, համաշխարհային առաջավոր փորձերի ուսումնասիրում եւ ներդրում, ուսուցում ամբողջ կյանքի ընթացքում, կոլեգիալություն, մարդկանց նկատմամբ հարգանք եւ գործընկերություն, հետադարձ կապի մեխանիզմների ստեղծում, ներգրավվածություն։ Չորրորդը, նոր սոցիալական պայմանագիր Հայաստանի եւ Սփյուռքի մեջ, դա ներհայաստանյան նոր պայմանագիր էր, նախորդ կետը որ կարդացի, ինչ են առաջարկում։ Հայաստանը կդառնա հայկական աշխարհակապող տար, եթե Սփյուռքին առաջարկի բազմակողմանի գործընկերություն, որը հնարավոր է հետևյալ պայմանների առկայությամբ։ Հարաբերությունների սկզբունքորեն տարբեր ձևաչափ, առնվազն 50,000 ընտանիքի տեղափոխում Հայաստան։ Երեկ ես միտեղ այսպես քաղաքական զրույցի էի եւ մասնակիցները այս կետի հետ կապված ինչ-որ անհանգստություն ունեին։ 50,000, այդ 50,000 ինչ ընտանիք են, ինչ որակի, արդյոք դրա մեջ, մարդկանց դավ էր տեսնում օրինակի համար, էլի, այնպես որ պետք է հստակեցում լինի այդ 50,000 ընտանիք։ Երկրի կյանքին մասնակցելու եւ Հայաստանի ու հայ ժողովրդի համար ճակատագրական որոշումներ կայացնելու հնարություն, խոսքը Սփյուռքին է վերաբերում, պետական բարձր պաշտոններ զբաղեցնելու հնարավորություն։ Այս կետերը կան, ես ասացի, ամբողջականը չի կարող եք համացանցում որոնել, ես առանձնացրել եմ կարևորները, որոնք ես գտնում եմ, որ եթե ես հետազոտեի, կասեի, ահա, սա էլ իրենց կողմից տնում եմ մեր ընդհանուր սեղանին։ Հինգերորդը, ապագայի հայեցակարգ, ինչպիսին ենք ցանկանում տեսնել Հայաստանը։ Կախված երկրի զարգացման ընտրված մոդելից մեր յուրաքանչյուր խնդիր լինի Արցախի շուրջ իրավիճակի կարգավորումը, միջազգային հարաբերությունները, թե նույնիսկ սեփական Սփյուռքի հետ հարաբերությունները կստանա երկարաժամկետ լուծման զանազան տարբերակներ, հարցեր, որոնք կօգնեն որոշելու մեր ընտրությունը։ Հաջորդը, ինչպիսի հասարակություն ենք ցանկանում կառուցել, բայց թե փակ, որոնք են յուրաքանչյուր մոդելի առավելություններն ու թերությունները։ Արժե այս հարցերի շուրջ իհարկե քննարկում անել, ինչպես ենք ուզում ապրել, օրենքներով թե փողոցային սկզբունքներով։ Մեկ էս վերջինով են գնում, ի՞նչ է նշանակում այդ տարբերակներից յուրաքանչյուր է։ Ինչ տեղ է զբաղեցնում եկեղեցին ժամանակակից հայ հասարակության մեջ, ինչպես են լուծելու Արցախի հարցը, կառուցելու հարաբերություններ Ադրբեջանի հետ, ապահովելու մեր անվտանգությունը, ինչպես են կառուցվելու մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, ինչպես ենք պատրաստվում Թուրքիայի հետ սահմանի հնարավոր բացման։ Եվ վեցերորդ կետը, ինչպես կարելի է հասնել Հայաստանի ավելի լավ ապագայի, ինչ են առաջարկում իրենք։ Այժմ միսկ հարկավոր է ձեռնարկել հետևյալ քայլերը։ Կետ առաջին, Հայաստանի զարգացման սոցիալ-տնտեսական մոդելի շուրջ հանգել հասարակական
կոնսենսուսի համաձայնության։ Որոշել կառավարման ձևը եւ հաստատել կառավարման համակարգը։ Իրականացնել ամբողջական աուդիտ, գույքագրում եւ կադրերի հավաստագրում ոչ միայն պետական, այլև հասարակական հատվածում։ Ներգրավել Հայաստանի ողջ համակարգը վերագործելու համար անհրաժեշտ ներդրումներ։ Ներգրավել կառավարման ու փորձագիտական տարբեր մասնագիտական կադրերի։ Որոշել թվային վերափոխման անհրաժեշտ աստիճանը։ Հայաստանի տարածքում ստեղծել տնտեսական եւ գիտատեխնոլոգիական ազատ գոտի։ Արդիականացնել լեռնամետալուրգիական արդյունաբերությունը, բարեփոխել կրթական համակարգը սկսած նախադպրոցական կրթությունից եւ կենտրոնանալով միջազգային լավագույն չափորոշիչների վրա։ Այս հարցի հետ կապված ես տարբեր տեղեր անհանգստություն եմ տեսնում, այդ բարեփոխել ասացնել իբր թե հիմա էլ բարեփոխում ենք, հասկանու՞մ եք, հիմքը պիտի լինի ազգայինը։ Ներգրավել երիտասարդներին 25-35 եւ ավելի, կանանց ավելի շատ հնարավորություններ ընձեռնել մասնակցելու սոցիալական ու տնտեսական կյանքին, ինչպես նաեւ պետության կառավարման։ Այս վերջի կետի շուրջ մտածելը պետք է։ Վերականգնել Հայ Բանկի ընտանիքի ինստիտուտի եւ ընտանեկան ժառանգության նկատմամբ ողջունելի է ձերբազատվել մերից եւ ընդհանրապես աշխարհի մասին առասպելներից։ Նո առասպելներ կամ որ ձերբազատվել պետք չի, այսպես համատարած պետք չի, որտեւ դրանցով են, ես հասկանում եմ ինչ նկատի ունեմ, բայց ողջական պետք չի։ Եվ վերջում ապագա Հայաստան նախաձեռնությունը 19 նպատակներ է առաջադրում։ Ինչ անել։ Հայեցակարգի ձևավորում, ինքնիշխանության երաշխիք, պատմական պատասխանատվություն, ազատ Արցախ, Հայաստանը եւ Սփյուռքի միասնություն, ուժեղ Սփյուռք, արդյունավետ գործընկերություններ, առաջանցիկ աճ, բնակչության թվի աճ, գերազանցություն կրթության մեջ, գիտության, տեխնիկայի եւ ստեղծագործության ստեղծագործականության առաջնահերթություն, պատշաճ կառավարում, արդար հասարակություն եւ անհավասարության նվազում, ժառանգության պահպանում, հիմնավորված որոշումների կայացում։ Եվ իրենք հետևյալն են ասում, այս նպատակները պետք է քննարկեն այսօրվա Հայաստանի եւ Հայկական Սփյուռքի հասարակական տարբեր շերտերի ներկայացուցիչները։ Ապագա Հայաստանը նախաձեռնության կարևորագույն առաքելությունը պետության եւ ազգի կայացումն է ողջ աշխարհում տիրող վստահության ծանր ճգնաժամի եւ ինքնության կորստի սպառնալիքի պայմաններում, որը կախված է շատ ժողովրդների գլխին։ Եթե մենք հաջողվի այս պայմաններում գտնել զարգացման արդյունավետ մոդել, որը համատեղում է անվտանգությունը, բարեկեցությունը եւ ինքնության պահպանումը, հիմնված ցանցերի եւ հիերարխիայի միջև հավասարակշռությունը, բարեկեցությունը եւ ինքնության պահպանումը, հիմնված ցանցերի եւ հիերարխիայի միջև այս կրկնեցի ձևաչափը, հետևանքները ձեռնտու կլինեն ոչ միայն մեզ, այլեւ ողջ մարդկությանը։ Նորմալ պետություն, որ կառուցենք, ապա նաեւ այստեղ կտարածվի նորմալը դուրս, իրենց իմացած նոր նորմալը չի սա։ Այսքանն էր, հիմա իհարկե դրվատանկի խոսքեր կարելի է ասել այս նախաձեռնության հեղինակներ, որտեղ բավականին աշխատանք են արել եւ դիտարկումներն էլ զգացում եմ, որ խորն են։ Ես նորից եմ ասում, եթե ես սրանք առանձնացնում եմ, սա չի նշանակում, որ ես ջատագովն եմ այդ նախաձեռնության կամ էլ որևէ խնդիր չունեմ իրենց հետ։ Ես ընդամենը ընթերցել եմ որպես քաղաքական վերլուծաբան, որպես անհանգիստ մարդ եւ տեսել եմ, որ այստեղ հետաքրքիր դրույթներ կան, մտածումներ կան, այս չարչարանքի արդյունք են սրանք, հասկանում եք, իհարկե կարող է դնել սեղանին, դուք էլ ձերը դրեք, ուրիշները դնեն եւ այսպես փորձենք տեսնենք ինչպես ենք դուրս գալիս այս իրավիճակից։ Բայց այստեղ կա մի իմ կողմից արդեն մի քանի առաջարկություններ իրենց, որպեսի սա չմնա թղթի վրա գրված։ Ինչ է, դիտարկումներ ունեմ։ Հիշում եք, ամենասկզբում ասացի, որ իրենք նշում են, որ մոտ 80% անտարբեր է իր համար, արդեն հանգիստ է ընդունում պատերազմում պարտությունը եւ Արցախի հողերը մեծ մասի կորուստ է, եւ իրենք ասում են, դա վկայում է միասնության եւ հավաքական պատասխանատվության զգացման կորուստի մասին։ Այստեղ անհրաժեշտ եմ համարում նկատել, որ այդ կորուստը թարմ չէ, այսպես ասած, վերջին մի քանի տարիների հետևանք չի, այդ միասնականության զգացումը, հավաքական պատասխանատվության զգացումը մեզանում բացակայել է 3 հանրապետություններում էլ։ Ես շատ լավ ուսումնասիրել եմ, ոչ մի տեղ էլ չի եղել դա, ու դա պայմանավորված է վերջին դարերի մեր տխուր պատմությամբ,
մարդիկ չեն ունեցել հնարավորություն, որպեսզի դա դրսևորեն, եւ ամեն մարդ առանձնացել այսպես ատոմացել է մեր ժողովուրդ, ամեն մեկի իր համար է մտածում, ու դա չկա։ Ու եթե մենք դա չկարողանանք վերականգնել այդ մարդկանց մոտ ինչ-ինչ եղանակներով, այս ամինչը կմնա թղթի վրա եւ կդառնա, ասենք, սիրուն ծրագիր։ Մենք պիտի կարողանանք նաեւ գտնենք սրա բալասանը։ Այս բանը բացակայում է մեր ժողովրդի մեջ, ինչպես պիտի մենք բացել առաստենք։ Կրկնում եմ, եթե մենք սա չխարեցինք, ու այս կարգի հետազոտությունը ես չեմ տեսնում ոչ մեկի մոտ, հասկանում եք, բոլորը գալիս են, ես սիրուն, սա պակաս է, սա պակաս է, հիմա մենք կգանք եւ կվերափոխենք ժողովրդին ու երկիրն էլ, բայց որ փորձեք պարզել, իսկ այս ժողովուրդը ինչ խնդիրներ ունի, անցյալից եկած ինչ ծանր հետևանքներ կան, այս ուղղությամբ չի արվում աշխատանք։ Ես հիշում եմ մի անգամ էլի հանրային խորհրդում քննարկում էր պարոն Ռոբեն Վարդանյանի ներկայությամբ, նաև իր թիմից մի քանի հոգի կային, այդպես մի մեծ ծրագիր ունեին, ճամփաբաժանեն, եթե սխալվում են թողիչներ, էլի քննարկում էր, այդ ամբողջությունը ամբողջ կարդացել էի, ծաներ ծավալուն գործ էր, եւ էլի ես այնտեղ ներկայացրի որոշ դիտարկումներ, պնդելով, որ եթե դրանք հաշվի չառեն, ապա ծրագիրը կմնա ութում։ Այստեղ էլ ես ոսա կարդում, էլի ես դա տեսնում եմ։ Հաջորդ թե ինչի վրա կուզենա ուշադրություն դարձնել, իրենց այս փաստաթղթերի մեջ իրենք ասում են, Հայաստանի եւ Սփյուռքի վերնախավերը չհամախմբվեցին, որպեսզի միասնաբար կառուցեին երկիրը եւ վերածնեին ազգը։ Ինձ համար ամենա այսպես ցցունը այստեղ, որ աչքի զառեց, ազգը վերածնելու արդարայտությունն էր, որը շատ քիչ էի մտում հանդիպում կամ համարյա չեմ հանդիպում, որտեղ այդ խնդիրը դրված է մեր առաջ ժամանակի խնդիրն է, 100 տարի առաջ ձևակերպվել է, որ բուն հայկական խնդիրը դա օտարի լծի տակ ուծացած հայկական զանգվածները վերստին ազգ դարձնելու մեջ է։ Այսինքն վերածնելու խնդիրը դրված 100 տարի առաջ են նկատել, դա չի նշանակում, որ առաջել չի, այսինքն այս ծանը խնդիրը պիտի մենք կարողանանք լուծենք, սրա բալասանն էլ գտնենք։ Այլապես կա վտանգ, որից եմ ասում, այս ծրագրերը կմնան օդում, երբ որ մենք չգիտենք այդ հասարակությունը ինքներից ինչ է ներկայացնում, գանք սիրուն ինչ-որ ծրագրերով կասենք, խոսանք, կտեսնենք, կամ եթե անգամ իշխանության գա, կփորձեք անել, տեսնեք չկա այդ մարդիկը չեն ըմբռնում, այլ չգրված օրենքներով են ապրում, այստեղ խոսք կա, չէ՞, ինչով են ապրում։ Հաջորդը այստեղ իրենց փաստաթղթերում կա նկարագրություն բոլոր իշխանությունների, երրորդ հանրապետության նաև ներկա, ու ոչ շատ հաճելի, պարզ է, որ հաճելի բան ասելը դժվար է։ Ես առաջարկում եմ, որ խորքային վերլուծություն արվի, թե ինչու մեր բոլոր իշխանություններից մենք դժգոհ մնացինք։ Մեկը մի քիչ շատ էր վատ, մյուսը մի քիչ շատ էր, մի քիչ հավատաբար լավ էր, բայց միևնույն է, ասենք մենք մեր երազանքի պետությունը չունեցանք։ Այս հարցերի պատասխաններն էլ մենք պիտի կարողանանք տալ։ Այս ուղղությամբ ես որոշակի հետազոտություններ ունեմ, որը եւ վերելք հաղորդաշարի այդ հատուկ թողարկում շարք ամբողջությամբ կարելի է համարել, որ դրամի վերլուծություն է, ու նաեւ կոնսերվատիվ հեղափոխություն։ Ես դա առաջարկում եմ լրացնել։ Սա եթե չարեցինք, ապա նորից եմ ասում, առաջ չեն գնա։ Եվ վերջինը, եթե այստեղ կար դիմում էին նաև իշխանություններին, ապա անչափ կարևոր մի հարց էլ կա, փորձել հասկանալ, կռահել ներկայ իշխանությունների իրական նպատակները որոնք են։ Արդյոք այս ինչ ամեն ինչը, որ ասեցի, եւ ուրիշներն էլ ասենք, էլի խելացի անհրաժեշտ մտքեր կասեն դրանք, արդյոք մտնում են իշխանությունների պլանների մեջ, թե չէ։ Մի քանի տարբերակ պիտի նայվի, հասկանում, եթե մտնում են, ինչ-որ բան կվերցնեն շատ լավ, նպաստենք թող իրականանա, եթե չեն ընդունում, ապա այդ դեպքում նաև պիտի, ինչպես ասում են, բետարբերակ լինեն, այդ դեպքում ինչ անենք, ոսեց ձերքերն է ծալը չենք, ստել այս, պիտի մտածենք այս և նման կարգի այլ առողջ մտքերը, որ կան, իսկ ինչպես կարելի կյանքի կոչել, եթե ասենք չունես իշխանություն, դրա տարբերակները կան, ես անդրադարձել եմ, ժամանակին էլի կհիշեցնեմ։ Այսօր այսքան էի նախատեսել, մինչ նոր հանդիպում։